Snorri til bare. One sec. One sec. Bare et sted. La rec. Zor jam vochchun. Ոնց է։ Լավ։ Լավ։ Եկել ենք մեր առաջին օրը քարոզարշավի, սկսենք հենց Նուբարաշենից։ Ու մենք մի անգամ արդեն հանդիպել ենք երևի մի քանի ամիս առաջ։ Եվ կոնկրետ ինձ հանձնարարականներ տրվեցին ձեր կողմից, ասեցիք մի քանի կոնկրետ բան, առաջինը հանրային տրանսպորտն էր։ Ուզում եմ հիմա ձեր կարծիքը լսել դրա վերաբերյալ։ Ո՞վ ազ, ո՞վ ա օգտվում։ Գողենք նորմալ աշխատում են։ Երեկոյան ժամերին աշխատում են։ Երեկոյան ժամերին են աշխատում, բայց ցանկալի կլիներ նաև 47-ը։ 47-ը, որովհետև 47-ը ուրիշ տեղ է։ Հիմա մեկ այլ բան ասեմ, քանի որ հանրային տրանսպորտը մի քիչ այլ տրամաբանությամբ է զարգանալու, որովհետև մենք հիմա ունենալու ենք ավելի քիչ քանակով ավտոբուսներ, ավելի տարողունակ 5 ազելների փոխարեն, որոնք որ ավելի շատ էին, գծերը ավելի շատ էին։ Հիմա քիչ քանակով ավտոբուսների տրամաբանությունը մի փոքր այլ է։ Դուք ավտոբուսով, երբ որ ինչ-որ միտեղ պետք է գնաք, պետք է միտեղ կանգառում իջնեք, մյուսը նստեք, բայց դրա համար կրկնակի չեք գանձվելու։ Միասնական տոմսային համակարգը դա մեզ թույլ է տալու իրականացնել։ Արդյունքում դա էլ նորմալ տրամաբանություն է։ Այո։ Գալիք տարվա չէ, գալիք 5 տարիների համար ամենակարևոր ծրագիրը, որ Նուբարաշենի համար ունենք, դա աղբավայրի կոնսերվացումն է։ Այո, եւ առաջին հերթին նուբարաշենցիները մեզ ասում են, որ պետքա կոնսերվացվի, եւ մենք դա անելու ենք։ Մենք ձեզ դա խոստանում ենք եւ ինչպես նախկինում ինչ որ դուք ասել եք, մենք արել ենք, հիմա էլ այն ինչ որ դուք ասում եք, մենք անելու ենք։ Ուրիշ հարցով կարող ենք։ Բոլոր հարցերով։ Մենք մանկապարտեզի աշխատող ենք, ցանկանում ենք սոց փաթեթ հանգստի սոց փաթեթ ենք ցանկանում ունենալ։ Երորիա, այո, քաղաք, այո, անունից ենք ասում։ Շատ։ Դեսի մանկավարժները չունեն, դպրոցները ունեն, մենք չունենք։ Մեր կրթության վարչության հետ քննարկենք եւ հասկանանք ինչպես ենք անում, որ էլի Երևանին բոլոր մնացած համայնքների նկատմամբ առավելություն չտանք, այնպես անենք, որ Հայաստանով մեկ լինի այդ ծրագիրը։ Նաեւ մի հարց էլ ունեմ, նուխների սեփականաշնորման հարց եկա։ Բազմաբնակարանը։ Չէ, առանց ինքնակամ։ Իսկ դուք դիմել եք որպես ինքնակամշինության սեփականաշնորհ։ Չենք դիմել, ցանկանում ենք ժամկետը ուշացնել հասկացա։ Կարծում եմ, հա, լսում եմ։ Դպրոցը սարքել են 3 տարի, այս տարի էլ ոչ մի հույս չկա, որ երեխեք այնտեղ են սովորել, ինչ աշխատ։ Որտե՞ղ։ Ուր է պարոն Գասպարյանը։ Պարոն Գասպարյանը ուր է։ Ոչ չկա, 10 օր է մնաց դպրոցը բացվելու, բայց դպրոցը ավարտել ենք, բայց ավարտել են, ծամոկը դրել են, ոնց որ թանգարան։ Շատ լավ։ Էս գալիք մեկ շաբաթվա ընթացքում ամենը, պարոն Գասպարյան, դպրոցը ավարտել է Քաղշինը, ընդհանրապես։ Էս սեպտեմբերի 1-ը արդեն բացումը կլինի։ Սեպտեմբերի 1-ին արդեն գործում է։ Չէ, դա հա սեպտեմբերի 1-ին երեխեքը ստեղ են արդեն 10 գալու։ Ուեմ անկապակտ։ Որ համար։ Միանշանակ։ 7 համարը եւ 10 համարը, ինչպես կարելի է շոկին 50 ռոբե սпасել կանգառում, մինչեւ 57 համանուկյան ուրա։ Լեսա բանգաս։ 50 ռոբե լինում է սпас։ 50 ռոբե մի քիչ չէ։ Ես եմ սпасել, կարող եմ եկել ուրիշ չասի։ 50 ռոբե չպետք է լինի։ Կարող է մի անգամ ինչ որ դեպք ա եղել, հա։ Ինչպես կարելի է տանից չկարենալ դուրս գալ, եթե շներով շրջապատված է։ Ահա։ Ես ինձ հարցում առաջարկություն եմ արել, որ Նուբարաշենի անունը փոխել։ Դարձնել շնարհատ։ Հնարավոր է։ Ոչ։ Ոչ։ Չի, եւ դրանից եթե դա հնարավոր չէ, ուրեմն հարգավոր է շների հարցը լուծել։ Այո, եւ շների հարցը։ 17 փողոցում, 17 փողոցում արդեն պատմություն ա դարել։ Նույնիսկ այդ Սանձազերծով են, ի՞նչ են այդ կազմակերպությունը գալիս։ Դրան
Ոչ քեսից շները շրջափակում են, իրիկուն կլնի, առավոտ կլնի, չեն կարում կամ առաջ կնան կամ հետ կնան եւ այլն։ Ձեր դիտողությունը ճիշտ է եւ ձեր դիտողության վերաբերյալ լուծումը 5 տարվա ընթացքում հաստատ կոնսերվացնում ենք 100%։ Ես հաջողություն եմ ցանկանում հաղթանակ ընդրա արշավում։ Շնորհակալ եմ։ Տաստված, տաստված։ Հիմա ես իմ յուրահատուկ մոմենտ ունեմ ասելու։ Քիչ եք հետևում, որ մարդիկ տրանսպորտի բահով վարորդը չծխի, վարորդը չծխի։ Իսկ վարորդը դուք տեսել եք, որ ծխել է։ Չէ, հիմա պարտքի դասենք։ Չէ, դուք տեսել եք, որ ծխել է։ Ինձ համար ասեք։ Ես տեսել եմ։ Որ ավտոբուսի համար։ Համարը ես ուզում եմ։ Չէ, որ համարն է։ Որ համարի ավտոբուսն է։ 97։ Երբ եք տեսել։ Անցա տեսել եմ։ Չէ, վերջին 1 ամսվա ընթացքում տեսել եք։ Հիմա դուք պատկերացրեք, որ որովհետեւ մենք այդ խնդրի վերաբերյալ կոնկրետ գործողություն ենք արել։ Եթե ուղևորը ծխի։ Հիմա չկա այդպես բան։ Հիմա իրական վերջին 1 ամսվա ընթացքում տեսել եք նման բան։ 97-ի վարորդ։ 97 ու 10 համար։ Շատ լավ։ Կապ չունի։ Շատ լավ։ Բայց նայ, եթե պատկերացրեք, եթե ուղևորը ծխի։ Ինձ տվեք 1 շաբաթ ժամանակ։ Ունասում բան արի։ Վաճուրի համար հարցը բարձրացնել։ Ես 3-րդ փողոցից եմ, 3-րդ փողոցի ամբողջ բնակչության անունից եմ հարցը բարձրացնում, որը նաև ամբողջ Նուբարաշեն համայնքին է վերաբերում։ Կարող եմ կարդալ, որովհետև այսօր արագ-արագ սարքը։ Մենք եկել ենք եւ ասում ենք, ասեք, եւ մենք կանենք։ Հիմա դրա համար ասեք։ Մենք տեղեկ ասում ենք, որ տարիներ ի վեր չունենք սպորոկման ջուր։ Պատճառը որոքման ցանցի խողովակաշարի շարի հնությունն է։ Եվ որոշ տեղերում էլ ինչ-ինչ պատճառներով, ինչ որ անձանց կողմից գաղտի խողովակաշարի ապա մոնտաժումը եւ անձնական նպատակների համար օգտագործումն է։ Նշեմ, մենք նվաշեմ ապրում ենք 30-ական թվականներից, ու միչեւ հիմա այսպեսի շատ վատ որոքման վիճակ չենք ունեցել։ Եթե Նուբարաշենի գտնվող այգին այստեղ ռոռոքում է, դա չի նշանակում Նուբարաշենի ռոռոքման ջուր ունի։ Այո։ Սա մեկ բան, այն ինչ որ դուք հիմա բարձրաձայնում եք, դուք համարեք, որ հանձնարարականն է ֆիքսվում դրա հետ կապված։ Բայց պարոն Գասպարյան ինձանից հեռու չպետք գնա։ Պարոն Գասպարյան։ Պարոն թող լսի, լավ լսի։ Արի, արի լավ լսի։ Համար եք խոսում։ Ապրում եք քաղաքին ախպավայրի մոտիկ ու կամած-կամած մեր կանաչ այգիները վերանում են։ Մարդիկ չեն կարող ռոռոքման ջրով ջուր օգտագործեն։ Իր շատերը թողում գնում են այս աղբավայրի պատճառով, այս մեր համայնքից։ 5 տարի տվեք մեզ աղբավայրի հարցը մեկ կլինի։ Աղբավայրը մի կողմ դրեք, մեզ ռոռոքման ջուր տվեք։ Ռոռոքման ջրի սախովակները տարել են։ Չկա, հիմա նոր կառուցում են քիչ-քիչ։ Պարոն Ավինյան ջան, ձեր հանձնարարականով ասում ենք 5 տարվա ընթացքում որ ամբողջ ցանցը վերականգնելու ենք։ Դա լավ մտածեք։ 1-2 տարի էլ կարող ենք։ Շատ լավ, 2 տարվա ընթացքում։ Եկեք ինդիվիդուալ չանենք։ Նուբարաշեն ամբողջ ձեր ամբողջությունը ընդհանուր Նուբարաշեն ռոռոքման ցանցի նախագիծ ենք արդեն բացած։ Շատ լավ։ Արմեն Ավինյանի։ Լսում եմ։ Մենք դա դիտարկում ենք կոնկրետ մեր լիազորությունը նախակրթարանների մասով։ Մենք այդ մասով դիտարկում ենք մանկապարտեզներ։ Մանկապարտեզների մասով մենք առհասարակ առաջարկելու ենք ռեֆորմ իրականացնել, որպեսզի աշխատավարձային ֆոնդը վերանայի։ Շատ ուրախալի է, որ այստեղ մոտակայքում խոզաբուզառ ենք։ Բայց այդ խոսքը ինչով է ուրախալի, եթե հսկող չկա, որ ժամը 7-ից հետո այնտեղ մաքրություն են անում, ինչ են անում, անտանելի հոդը տարածվում է լրիվ սովետաշին։ Մի հատ կարելի է զգուշացնել, ասել, եթե պահում ես, լավ ես անում, բայց ես մասին եմ, սովետարական գործերը արեք, դե չի ամեն ինչ նորմալ այստեղ։ Դա ընդհանրում եմ առողջապահության մեր տեսչական մարմնի գործընկերներին պետք է հրավիրենք այդ մասով, բայց կարծում եմ դա նույնպես լուծելի հարց է։ Պատուանը բացում ես, այդ հոդը փչում ես։
Այո, խոզա բուծից գածով արդեն բոլոր չափը որտե պակասելա, որովհետեւ ասեմ էլի։ Կներեք էլի բոլոր։ Պարոն Ավինյան, շատ գոհենք այս տարի մեր թաղապետը մեր բակը փողոցները ասֆալտելա, երեխաները կարողանում են արդեն հեծանի վարել, շատ գոհենք, լուսավորությունը կա, սաղ լավ է, այն որ այսքան ժամանակ չի եղել ոչ ասֆալտ, ոչ լուսավորություն։ Շատ լավ է։ Պրոստը մի խնդրի, մի խնդիրա մնաց, այդ խնդիրն է, որ լուսենք շատ շնորհակալ կլինենք էլի ձեզանից, գազի հարց է, կողքի փողոցներում կա էլի, մենք չունենք, կամ վառելա փայտով պիտի տակացնենք, մի հատ մեծ խնդիր է, A13 թաղամասը։ A13 թաղամասը։ Մենք գազի ծրագիր ունենք։ Գազը։ Ասես հիմա բան անում ենք, արդեն ճիշտից սկսում են բանը, այս տարի պետք է ունենան։ Եթե թաղամասն էլ անել 3-4 հատ թաղամաս այս տարի արդեն գազաֆիկացնել։ Շնորհակալություն։ Մենք այսօր տնօրինի հետ խոսել ենք։ Շատ շնորհակալ ենք ձեզանից։ Ասֆալտիցը շատ գոհ է, սաղ լավ է։ Որ ասացի։ Մեկ էլ պարոն Ավինյան։ Գյուր ջան, այդ համայնքային միջոցներն են, համայնքային միջոցները պետք է ուղղվեն այն կարիքներին, որոնք որ դուք ունեք։ Եվ հետևաբար մեր ծրագրի տրամաբանությունն էլ հենց դա է։ Եվ նաև ամբողջ բանը Շնորհակալություն, շնորհակալություն։ Դե ամենամեծ հարցը, մեկ էլ պարոն Ավինյան, մի հարց էլ կա, խմելու կներեք էլի, խմելու ջրի հետ կապված։ Վիոլան, եթե ինքը մենաշնոր հիմնար կա, ոչ մեկին ոչ ընդհառաջումա ոչ բան։ Մի բարաշենում չի, հիմա բոլոր տեղերում այդ խնդիրը ունենք։ Խողովակա ջուր չունենք, իրոք ջուր չունենք։ Այո, աթաղամասը ընդհանուր ջրագծի։ Ընդհանրապես ջուր չունենք։ Երկու տարի ընդհանուր աթաղամասը ամենք մցուկի, երկու տարվանից արդեն այդ խնդիր չի ունենալու։ Մենք մեր թաղամասը շատ գոհ ենք, ասֆալտն եղավ, լուսն եղավ, դա էլ որը նոմա Մի փոքր ուշ եք ականերեք, երևի այդ հարցը արձարծվեց, նախադպրոցական հիմնարկների միայն առողջապահական փաթեթը մի քիչ շատ տարբեր է, ես դպրոցում էլ եմ աշխատել, մանկապարտեզում էլ երաժիշտ եմ, հաճելի կլիներ, որ այդ առողջապահականի հետ սոցփաթեթ… Ես այսպես ասեմ, այս մի հատվածը բարեփոխման, որ մենք միայն Երևանը չենք կարող դիտարկել։ Սա միայն կրթության գիտության նախարարության հետ համադրելով մեր ջանքերը կարող ենք արդյունքը ստանալ, որովհետև շատ անարդար կլինի, եթե մենք Երևանում որևէ մի ծրագիր անենք եւ դա հասանելի չլինի մարզերում։ Եվ այս առումով այնուամենայնիվ մենք որոշակի գործընթաց սկսել ենք նախակրթարանների մասով։ Տրանսպորտը 97 համարը գոհենք, եթե 10 համարը թույլ տա, որ 97-ը լավ աշխատի, այդ 10 համարը կամ հանի։ Ինչա որ, ինչա, ինչ մասնավոր է։ Չի լինում, շատ վատ։ Դա մերը չի, դա վստահաբար քաղաքային չի։ Բարոնների էթիկայի կողմից, այսօր առավոտ այս կանգառից մի ոտքի վրա կանգնած հազիվ տեղավորվել ենք հավատացիկ Նուբարաշենի մեջտեղի կանգառում։ Մեկ էլ բանը, ախորի Սովետաշենի, որն է Hyundai, հա, Hyundai, Higer, հասկացա։ 3 տարվա ընթացքում ենք դա փոխելու։ Ամենօրյա աշխատող ենք։ Իրոք դա ստրեսային է լինում, էլի մի փոքր կտրված ժամերը, մի հատ ուշանում ես, դու վրթովում ես, այն խեղճ վարորդը պատասխանում է, վերածվում է քաղաքական, վերջացնում են վարչապետով։ Ես բացատրեմ քննությունը։ Հիգերներ այդ ավտոբուսները մանուշակագույն, դրանք արդեն մոտավորապես 15 տարեկան են։ Հաջորդ փուլով մեր ավտոպարկի փոխարինման ծրագրում իրենք են դրված։ Իրենք հիմա աշխատում են մոտավորապես շահագործում են 120 հատ։ 249-ից 120 հատն է աշխատում, եւ հիմա 250 նոր էլեկտրոավտոբուսներ պետքա փոխարինեն դրանց։ Եվ 97-ը մինչև տրանս 11 անց կես օպերատորացնում։ Գալիս է դուն առաջ տաքսիով, հիմա գալիս է տրանս։ Այո։ Ինչը որ կա, լավը չէ։ Այ երկու ամիս առաջ ենք փոխել, եթե չեմ սխալվում։ Հա, հա, երկու մոտավորապես չեմ հիշում, բայց գոհենք, որ ինքը ամենուր տաքսիով չի գալիս եւ կներեք, մեկ էլ այդ ճանապարհը Ախվանոցի, որ հյուրել են կանչում, ասում են տեղով չեն գալիս։ Մեզ տվեք 5 տարի կոնսերվացնելու համար, դա այո, ամենակարևոր ծրագրերից մեկն է։ Հա, եղավ, շնորհակալ ենք, մնացածը համակերպում ենք։ Տրանսպորտի կապած մեր տրոլեյբուսները այստեղ 3 կիլոմետր ներքևում ավտոբուսի պարկում շրջվում եւ հետ են գնում։ Ուզում եք հասկանալ հարավում։ Հա, հենց այստեղ 3 կիլոմետր չի։ Ավտոբուսի պարկի դիմաց հետ կարելի օգտվել այդ խոսացել ենք։
Ընդհանուր ժամ ֆիքս են բնակիչները, որ ժամին որ իրաց պետք է, իրա չի։ Ներկա պրովոդնյաստի ժամը աշխատի։ Ժամ ֆիքս են պետք է տան, որ արդեն այդ ժամերից սկսի աշխատել տրանսպորտը։ Երևանում բավականին թեթևացնում են։ Այդ դրոփը արդեն տրանսպորտը սկսում է աշխատել։ Մադրելու եք ժամերը ավտոբուսի։ Բնակիչների ժամեր կա, կոնկրետ այդ ժամերին են ուզում որոնցով։ Գրագետություն ա։ Հա, բավական է թեթևացնել։ Հաճա։ Ես ախպահովության մակրույներից մեկն եմ Բարաշենի աշխատող։ Խնդրեմ ուղղակի գումարը բարձրացնեք, շատ ցած են գումարը։ 150 հազար։ ԵԱՍՄ-ն է։ Հա, այո։ Դուք մակրույի։ Մակրույի, Բարաշենից։ Ու մեր գործը շատ է, մինչև մոստ գնենք, այսօր մոստից եկաք, տեսաք ինչ իդեալական մակրին է, գումարն աչենք, ուղղակի խնդրում ենք այդ գումարային արդյունք։ Իրենց շնորհիվ են, մեկ մակուր ենք ապրում, իրոք շատ շնորհակալ ենք, գնահատում ենք, դուք երբ վանից եք աշխատում, ասում եմ, երեք չորս տարի, մեկ անգամ աշխատավարձի բարձրացում պետք է եղած լիներ ձեզ մոտ, եղել է Սամ մակրողների մոտ աշխատավարձը բակրող։ Մի անգամ բարձրացել են 100 կանից, հիմա 100, հա հիմա նոր է դարձել, 2 տարի է որ դարձել, հա, բարձրացել։ 4 տարի աշխատել եմ 150։ Նույն թիվն է եղել։ Նույն թիվն է եղել։ Շատ լավ։ Քարը տրակի պրեմիա ունի 20000։ Լավ է, եկեք առողջ են։ Գնենք հոսած ենք, էլի մենք։ Տանիքի դեպի դա։ Շնորհակալ։ Մեր ճարտարապետ։ Շնորհակալ։ Առողջներ մեր, հա, ընդացի չէ, չկի դեր։ Հա, այսպես ասեմ, բարձրացավ։ Մեր պատասխանը մի հարց ունեմ, մի քիչ քաղաքական չի դեմ։ Մեր պատասխանը շատ արտահայտ է, Սարգսյան Կարուն։ Հոյա կապ մի հատ անձնավորություն է, ընդհանրաճում է ծաղ աշխատում է իմ։ Էլ ամենատիշում է։ Մի հարց, պարոն Ավինյան, մի հարց, դիմա արդյոք կարելի ընդրություն առնել, որ մեր դրություն է մի Հայաստանի, ճնշման տակ է, հարավազի հարցն է, քաղաքական հարցեր է, իստան ընդրություններին, պետքա որ իստանը մեկ ժամանակ կորցնենք, ավելով դուք մնայիք, իմանը Սարգսը, Ճարվիկյան Սարգսը։ Ես կարծում եմ դեռևս մարդկությունը ավելի լավ կառավարման մեթոդ, քան ժողովրդական ուժը։ Չէ, ոչ ունեմ ասել, դեմ չեմ, ես դեմ չեմ։ Այ, ձեր առաջարկի։ Ես դուք մնայիք մի տարեր կոնե, բայց ես հարցը ես իմի։ Շատ դժվար չէ։ Մենք տարբեր ժամանակներում շատ դժվարին ժամանակներ ենք ունեցել, բայց շատ կարևոր է մենք ընտրությունների ժամանակ այդ ընտրությունը միշտ արդար ժողովրդավար ձևով կազմակերպենք։ Մեր քաղաքացիները խնդրում են սպարսախոսով խոսեք։ Մեր բանը, մեր թալամասը, շատ կներեք էլի, գնանք, մեր թալամասը գազ չկա։ Ես շատ շնորհակալ եմ հստակության համար, բայց ոնց կիսատ մնաց, որ մենք մի բան խոսեցինք, կիսատ չի մնացել, պարոն Գասպարյան, հիմա արի։ Հիշում եմ նախորդ անգամ գազի թեմա։ Մեր փողոցը գտ հաղամասի։ Ես շարժում եմ, հա, մպանավորում։ Փուլ ասա։ Փուլը նախագծման փուլն էլ ենք անցել։ Նախագիծում ունենք, այսինքն։ Հա։ Ինչ փուլ, այսինքն մրցույթի ադրվելու շինարարության հաջորդ փուլով։ Շինարարությունը չէ, միջով ենք անել։ Շինարարությունը մենք արել ենք, ինչ որ տրուբեկը տնգելու բանը մենք արել ենք։ Ժողովուրդը ամեն մեկը ինչով կարողանա ուտել, այս։ Էդի պատրաստ ենք, բոլորով պատրաստ ենք, էդի։ Մնումը ժամկետեր ասա մարդկանց, որ ես հարցը ես հիշում եմ, որ մենք նախորդ անգամ քննարկել ենք։ Մերի 15 օրից արդեն գործընթացը ունի։ Շատ ուրախ կնենք, պարոն Գասպարյան, պարոն Ավինյան, մի հատ ցանկացած։ Ես շատ կնես ցածրից ասեմ, էլի իմ կողմից ես երկայություն ունեմ։ Շնորհակալ եմ։ Ես մենակ ես ազնուսամ եմ ասում, ամբողջ խաղով չենք եկել ցավը տանում։ Եկեք հոգով ենք եկել, խնդրում ենք ես հարցին հետամուտ լինեք, հա։ Ուրեմն չկա մի հարց, որ դուք ասեք, մենք հետամուտ չունենք, ժամանակի հարց է։ Մենք այլ հարց չունենք տալու։
Հիմի կոնկրետ նոր, ասենք, բնակարաններ ստեղ արդեն սարքվ է, բայց մենք սաղը GPRS-ի խնդիր ունենք։ Ասենք, եթե GPRS-ը դնում ենք նախկինով, նախկին գծագրերով, սա համապատասխանում է, բայց այսօր GPRS-ով, եթե մի GPRS-ը խփում, այդ GPRS-ով տները ամեն մեկը եթե մեկի վրա է դուրս գալու։ Այդ խնդիրը ոնց կարելի է լուծել։ Այդ խնդիրը մենք լուծել ենք տարբեր թաղամասերում եւ կարծում եմ այդ խնդիրը կարող ենք լուծել, հենց ոնց որ լուծել ենք օրինակ հաղթանակում մյուսում։ Մի կոնկրետ խնդիր կա։ Կոնկրետ թաղեր են, բանա երևի սեփական տների թաղ։ Կոնկրետ հա, սա սեփական տները այդ 13 թաղամասն է, 17-ն է, այդ հարաստական Ավինյանյան ու խնդիրը շատ է, իհարկե։ Մատ բան Կատվալյանի հետ կխոսեք կոնկրետ այս հարցի կազմակերպական մասով։ Իմի կոնկրետ ես տունը ավարտեմ արդեն հասցրել, բայց ավարտականը չեք կարում ստանալ։ Դեռ չեմ զբաղվել, որովհետև գիտեմ որ զբաղվում կարող չստացվի դա։ Իսկ բոլորին նա հարևաններն է ունենում։ Բոլորին էլ խնդիր ունեմ, բոլորին։ Իմի կոնկրետ դա ԱԱԳ-ին տներ կա, արդեն պատրաստ է դրան, բայց ոչ ոք չի կարող։ Պարոն Կատվալյան ջան, մի հատ շփվեք իրար հետ։ Մի հատ գնանք այնտեղ ժողովուրդ։ Ես խոստանում եմ հետևյալը։ Գնանք մի հատ խոսենք, հետո էլի իջնեմ, ինչքան հարց լինի, մինչև բոլոր հարցերը չսպառենք, չեմ գնում։ Լավ։ Կարելի է ձեր բրոշուրը ես ձեզանից։ Իհարկե։ Մեծ հաճույք։ Պարոն Ավինյան, ես ուզում եմ ձեզ այն շնորհակալություն հայտնել, ես ոչ մի պահանջ չունեմ, որպես Հայաստանի Հանրապետության դպարտ քաղաքացի, շնորհակալ եմ, որ վերջին 5 տարում, ես գիտեմ իմ իրավունքը որն է, պարտականություններս վաղուց եմ իմացել, իրավունքներս վերջին 5 տարին, հավատում եմ ձեզ շատ, որովհետև դուք երբ որ COVID-19-ի ժամանակ ղեկավարում էիք ամբողջ պրոցեսը, ձեր շնորհիվ մենք հաղթահարեցինք շատ արագ այդ ամբողջ պրոցեսը, այնպես որ շնորհակալ եմ եւ վստահ եմ, ներողություն խոսում եմ, եւ վստահ եմ, որ դուք կանեք ամեն ինչ, փոխեցիք տրանսպորտը, փոխեցիք, եւ ասեմ, որ որպես Երևանի բնակիչ, այսպես ասեմ, Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ես ինձ վերջապես մարդ եմ զգում։ Շնորհակալ եմ ձեզ շատ։ Մենք ենք շնորհակալ։ Ես ուրիշ տեխնացում չեմ տեսնում։ Շնորհակալ եմ շատ։ Շատ շնորհակալ եմ ստացան։ Շատ շատ։ Մի հատ շներին նայեք նոր գնա։ Ինչ նայեք։ Ինչ նայեք շներ։ Մարդու բարի։ Լավ է, չէ։ Ինչ է նայեք։ Ես Նուբարաշենցի շները ուրիշ են։ Ուր են գնում։ Այն հա։ Այդ ժողովուրդը